Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 25-րդ նիստը, ԵԴԲԻԴԵ հայկական ինքնություն, Արցախ ազգային ժողովը ողջունում է Լուիս Մորենո Օկամպոյին սկսած ինֆորմացիոնի արշավը։ Բաքուն պատասխանալատոյով Կլարին ու առիթա օգտվելով հերթական պահանջնադիրել Հայաստանի ռչին։ Արևմտյան Հայաստան քյոյնյա մշակույթն ողբերգական պատմությունը։ Արևելյան Հայաստանը հայտնի Lonely Planet բարբերականն է ընկալ։ Էլինա Ավանեսյանը պաշտոնապես ներկայացնում է Հայաստանը։ Օգոստոսի 5-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 25-րդ նիստն է իրար։ Նիստը Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանն է պետցրել հով անդրադարձ Արալ Կիլիկյան կախության 104-րդ տարեդարձին նվիրված միջոցառմանը։ Տիգի Մարկոսյանը նշել օգոստոսի 10-ին կայանալիք Սևրի Դաշնագրի ստորագրման տարեդարձին հետ կապված Zoom հանդիպման մասին նիստը շարունակել Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմինեն Աբրահամյանը։ Պարոն Արմինեն Աբրահամյանը խոսել ամառային համասարանի մասին, շեշտել ավել կատարվում են կարևոր գործեր, որպեսզի յուրաքանչյուր մասնակից ներկայացնի իրան գործերը, կավաց Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդին է։ Խոսում են Թուրքիայում հենգվա օկուպացված Արևմտյան Հայաստանի հայերը։ Նազելիի պատմությունը տիպիկ է, խելահոք ու հետիվեր փորձում են ետտերնամիտը իրանց հայկական ինքնությունը։ Իրան Դեդոն Սարգսիսը փրկվալաց ցեղասպանությունից 1915 թվականին իրան բռնածնել, բայց ինչ որ հրաշքով ինքը փրկվալաց ցմակները մը կեղույակացավ։ Տարիներ հետո Սարգսիսի խասանը նելար անվանելիս Նազելիին ցանկությունը ետտերնալ իրան հայկական ինքնությանը։ Քուչիր Վախթան Նազելիի մաման ասացալալ վեր իրանք ներկանան իբր թա հայ չեմ, որովհետև վտանգալալ վեր իրանց կարի սպնեին, ինքը տանելի սալար իրանց պաշտպանելի հետի։ 14 տարեկանը Նազելիին ասալում, որ ինքը հայ է, ու այդ վխտվանից սկսալա իրան ճանապարհը բիդե իրան իսկական ինքնությունը։ Նազելին որոշալա հայերեն զվրել, որովհետև վեր իրան կողքին հայերեն խոսում ու ինքը շատ բենկլող չնգում, մեջինը զգում է դատարկություն, լհասիս կյանքի մած հատվածը պեցա թողա։ Նազելին իրան խոհեն հայկական շկոլա ղարկալ, հանցախոխան հայերեն զվրել ու ապրե հայկական մշակույթով։ Իրան մած ցանկությունա տեսնել որդուն որպես հայ, չնայած Թուրքիայի իշխանությունն բնդում վեր երկրում հայեր չկա։ Արևմտյան Հայաստան հալամ կան հայեր, վեր պահպանում են իրանց մշակույթն ինքնությունը, իրանց ժառանգությունը մշակույթը, իրանց ուժն ինքնության հիմքը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պարտականությունն անող Գագիկ Բաղունցի հայտարարությունը Արցախի Հանրապետության ազգային ժողովը ողջունում է միջազգային քրեական տատանի Պերվի գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոյի կողմից սկսված տեղեկատվական արշավը վերակազմակերպման ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի կողմերի կոնֆերանսի 29-րդ նստաշրջանին ընթառաջ։ Արշավի նպատակն է բարձրաձայնել հյուրընկալող երկրի Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների համակարգային ու կոպիտ խախտումն է։ Այն նաև միտված է միավորելու համահայկական ու միջազգային ջանքերը Ադրբեջանը կողմից անօրինաբար պահվող հայ պատանդներին անհապաղ ազատ արձակման հետ։ 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանը կողմից իրականացված ցեղասպանությունից Արցախը սահ հայաթափման ետը Բաքվում նման հեղինակավոր միջոցառում կազմակերպելու միջազգային հանրության համաձայնությունը առանց այդ պետության գործած հանցագործություններին հետ պատասխանատվության ու դրանց հետևանքների վերացման օրակարգի հստակ ձևակերպման լրացուցիչ հիմք է ստեղծում Ադրբեջանի հետագա ագրեսիվ ու անպատիժ վարքագծին հետ։ 2020 թվականի սեպտեմբերից սկսած Ադրբեջանը կողմից Արցախի նկատմամբ սանձազերծված ցեղասպանական ագրեսիաների հետևանքով ոչ միայն Արցախասահ ժողովուրդը բռիտեղը հանվալա, այլև մխլ հայեր ապօրինաբար պահվում են Բաքու։ Համաշխարհային այս կարևոր միջոցառմանն ընդառաջ միջազգային հանրության կողմից Ադրբեջանի նկատմամբ վարվող քաղաքականության անգյունակարային հարցերը պիտի դառնան նաև Արցախի ժողովրդի անվտանգ ու արժանապատիվ հավաքական ետեռնալի հարցը։ Հաշվի առնելով այս թեման են կոչընկանում աշխարհասփյուր հայության Արցախի բարեկամներին գործուն աջակցություն ցուցաբերել մեկնարկած արշավին։ Խնդրումը կիրառիք հասանելի սաղ գործիքներն արշավի սահմանված նպատակների իրագործման հետ։ Վստահանք վեր համատեղ ջանքերով կարինք հստինք արդարության ու ապահովենք մեր ժողովրդի իրավունքների պաշտպանությունը։ Բաքվա ԱԳՆ-ն անընդունելի համարավեր հարավային Կովկասում Եվրամիության նախկին հատուկ ներկայացուցիչ Ուզբեկիստան Եվրամիության դեսպան Տովոկլարը Արցախը բռնիտեղ հանված հայերի վերադարձին հարցը առանձնահատուկ դեպք է համարալ։ Արտաքին գործերի նախարարությունը օգտվելով առիթան հերթական պահանջնա ներկայացրալ, նշելով, որ Հայաստանը պարտավոր է համապատասխան պայման է ստեղծել ադրբեջանցիների կողմից Հայաստանը բնակեցման հետ։ Գիտում չենք թախա Ադրբեջան արտաքին գործերի նախարարությունը համոզված ավեր հայերը մտադիր չեն Արցախ ետեռնան։ Էնվեր Կլարը պաշտոնից հեռան Նախորդի նման կողմնակալ հայտարարություն անում վերկապված չնույն լիազորությունների հետ եւս մեկ հարվածակազմակերպության հեղինակությանը վերը առաջին հերթին ներկայացնում է ԵՄ պաշտոնյան հայտարարալա Բաքուն։
Արևմտյան Հայաստանը պատմական տարածքավերը ներկայիս Թուրքիայի տարածքում համարյա կեսդարահին չաբնիկ հայ ժողովուրդը ստիպված թողը Արևմտյան Հայաստանը։ Արևմտահայերը ունին իրենց իզակի հնագույն մշակույթն ու ողբերգական պատմությունը։ Արևմտյան Հայաստանը պատմական Հայաստանը Արևմտյան մասն ավերը պետականության կորուստանը ետը ընկալ Օսմանյան Թուրքիայի տիրապետության տակը։ Օկտոբերի պերվի համաշխարհային պատերազմից սկսվելուց 1908 թվականի հեղաշրջմանը ետը իշխանության եկած երի թուրքական կառավարությունը ձեռնամխալել Արևմտահայերի զանգվածային ոչնչացման ու Արևմտյան Հայաստանի տարածքային յուրացմանը։ 1915-23 թվականին ցեղասպանության դարդան սպանված համարյա 1.5 միլիոն հայ ու հայ բնակության համարյա սահմանը ստիպված ներել թողոն իրենց հայրենիքը։ Արևմտյան Հայաստանը տարածքը ընդգրկելիս ալալ 7 հայկական նահանգն է՝ Վանա, Էրզրումը, Խարբերդը, Թբիլիսը, Տիգրանակերտը, Սեբաստիան, Տրաբիզոնը։ Lonely Planet-ի ուղեցույցը հոդվածանվիրել Հայաստանին հատուկ նշելով Սանահինինա Գեղարթա վանքերը Գաֆեսչյան արվեստի կենտրոնն ու Արենիի քարանձավը։ Հոդվածի հեղինակ Ջոել Բելսմի կարծիքով Հայաստանը եզակի վայրահունցը փորձառուն դիել սկսնակ ճանապարհներին հետ։ Հայաստանը ծաղկում է համ գաստրոնոմիայի պատմության համար մշակույթի առումով, ստեղ անպայման արժե շփվել տեղի բնակիչներին հետ, որովհետև իրանց պարտությունասերը հայրենիքի հանդեպ հիացնում է, իրանց ներշփումը կարե օգնի ձեզ հայ ազգակ ձեզ, ասվում է հոդվածի մեջին։ Էլինան էս մի մրցաշարում հաջող է հանդես կամ 21-ամյա թենիսիստուհին Australian Open-ում հասալա երրորդ շրջանակրկնալա Roland Garros-ի անցած տարվա արդյունքը, իսկ Փարիզ Օլիմպիական խաղերի մեկնարկից առաջ մարզական կարիերային պերվիդոնումը եզրափակիչ հասալ արդեն WTA-ի մակարդակում նաև հանգրվանելով 58-րդ հորիզոնականում։ Այսինքն նաև վերմարզուհին Ռուսաստանը 10 լավագույն կնանոցը թենիսիստուհիններից մինն է։ Առավոտային վերջին շրջանում Էլինա Ավանեսյանի մրցույթների մասին տեղեկատվություն այլ է տալիս անընդհատ նշելա վեր ինքը շատ մոտ ապակայում հանդեսակիլան Հայաստանի դրոշի ներքում։ ՕԱՀ-ի թիեյը նրան կայքում օգոստոսի 5-ին փոխալա Էլինա Ավանեսյանի մարզական քաղաքացիությունը նշելով Հայաստան անունը, իսկ դա նշանակում է, որ ինքը արդեն Հայաստանի թիվ 1 թենիսիստուհին է։ Սիրելի հայրենակիցներ, ծորվայդի այսքան ընդնախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։